Հունիսի 4-ին ոստիկանության կենտրոնականի բաժին զանգահարած քաղաքացին հաղորդում տվեց կողոպուտի վերաբերյալ։ Նրա պատմելով իրենց տուն էր եկել իր ծանոթներից ոմն Նարեկ ընկերոջ հետ եւ բացահայտ հափշտակել iPhone ու Samsung բջջային երկու հեռախոս եւ iPad տեսակի երկու պլանշետ։ Նարեկը իր ընկերոջը հետ եկավ մեր տուն, մի քիչ նստեցին, մի 7 րոպե հետո արդեն Նարեկի ընկերը խստացավ ու մի անգամից ասեց ինձ՝ «Դու գիտես ես ով եմ», բան, ասեցի՝ «Չէ»։ Հետո մի անգամից Նարեկի ընկերը դիմացս կանգնեց, ձեռքը դրեց ուսիս ու ասում էր՝ «Սուստ մնա, չխոսա», աս բան։ Նարեկն էլ ինչ որ դոբրակ վերցուց, ինչ որ իմ iPhone 6s Plus-ը, iPhone 4, iPad 2, iPad 3 եւ Samsung Galaxy S3 լրիվ դոբրակի մեջ դրեց ու փախեցան արդեն տնից։ Քրեական հետախույզների ջանքերով շտապ ճշտվեց ոմն Նարեկի ինքնությունը։ Երևանցի 1995 թվականին ծնված Նարեկ Խաչատրյանն էր, իսկ նրա հետ եղած երիտասարդը նույնպես երևանցի 1994 թվականին ծնված Հրաչյա Իսրայելյանը։ Հունիսի 6-ի առավոտյան երկուսն էլ հայտնաբերվեցին ու բերման ենթարկվեցին ոստիկանության կենտրոնականի բաժին։ Հայտնաբերվեց եւ առգրավվեց գողոնի մի մասը։ Կատարվում է քննություն։